Ժամը 16-ի թողարկմամբ ազատության եթերը շարունակում է լրատվական կենտրոնը, բարև ձեզ։ Կառավարությունը խոստանում է այս տարվա ընթացքում նոր միջպետական ճանապարհներ կառուցել Սյունիքում, շրջանցելու պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքները։ Օրինակ Գորիսից Կապան ուղղությամբ 5 հատվածներում ճանապարհը հիմա մտնում է հարևան պետության տարածք, ապա կրկին անցնում Հայաստան, ընդհանուր առմամբ 34 կիլոմետրանոց այդ ճանապարհի կեսից ավելին, 21 կիլոմետրը դուրս է հայկական կողմի վերահսկողությունից, և սա այսպիսի միակ դեպքը չէ անվտանգության առումով առնվազն մտահոգություններ առաջացնելով։ Սյունիքում այլ ընտրանքային ճանապարհներ կկառուցվեն, այս մասին ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի ժամանակ ասաց տարածքային կառավարման նախարարը։ Եղանակային պայմանները թույլ տալուն պես կառուցելու ենք։ Սահմանային փոփոխություններից հետո Սյունիքի ճանապարհների որոշ հատվածներ անցել են Ադրբեջանին։ Գորիս-Կապան միջպետական ճանապարհի ավելի քան 20 կիլոմետրանոց հատվածից բացի Ադրբեջանին է անցել Կապան-Ագարակ ճանապարհը, իսկ Կապանից դեպի Ճակատեն, Շիկահող, Ծավուելի մի քանի գյուղեր տանող միջհամայնքային ճանապարհի 4 կիլոմետրը ադրբեջանական հսկողության տակ է։ Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանի փոխանցմամբ ինքնառաջարկել է այս տարի ամբողջությամբ նորոգել Կապան Տաթև 42 կիլոմետրանոց ճանապարհը, որից միայն 12 կիլոմետրն էր նորոգված։ Դեկուզ իրենք նախատեսել էին 21 թվականին վերանորոգեն 17.5 կիլոմետր ճանապարհ հատված, բայց մենք առաջ կասել ենք, որ տվյալ նոր իրավիճակով պայմանավորված վերանորոգենք միանգամից 30 կիլոմետր։ Կապան Տաթև ճանապարհը հնարավորություն կտա շրջանցել Կապան Գորիս Մայրուղին։ Սյունիքի մարզպետը սակայն շեշտում է, միջպետական Մայրուղին էլ պետք է ակտիվ երթևեկելի մնա։ Ես չվերացնենք այդ ճանապարհը, մեկը սարկում ենք, մեկովը չգնանք, այս բան չկա։ Կապանագարակ Ադրբեջանին անցած միջհամայնքային ճանապարհի փոխարեն կնորոգվի անտառային շրջանցիկ ճամփան, որով այժմ դժվարությամբ երթևեկում են Եղվարդի ու Ժանիսի Ագարակի բնակիչները։ Կապանից Ճակատեն նոր շրջանցիկ ճանապարհ է կառուցվելու, սակայն քաղաքապետ Փարսյանը շեշտում է, լավ կլինի, որ այդ շրջանցիկը ձգվի մինչև Գոնե Շիկահող։ Այդքան էլ հարմար չէ, կամ ձեռնտամ խելացի չէ, նպատակահարմար չէ, միայն Կապան Ճակատենի հատվածի այլ ընտրանքային ճանապարհ հատված կառուցելը։ Մենք պետք է կոնկրետ Կապան Շիկահող տանող ճանապարհ հատվածի այլ ընտրանքային տարբերակ մշակել։ Սյունիքի ճանապարհներին այժմ հայ, ռուս ու ադրբեջանցի սահմանապահներն են իրենց դիտակետերով։ Ադրբեջանական կողմը իրենց վերահսկողության տակ անցած հատվածները լցրել է զանազան տեղանուններով, բարի գալուստ ադրբեջան ցուցանակներով։ Սյունեցիները պարբերաբար ահազանգում են նաև անկանոն կրակոցների ու ճանապարհի երկայնքով զբոսնող զինված ադրբեջանցիների մասին։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այսօր հայտարարություն է տարածել այս թեմայով։ Սյունիքի մարզի համայնքներում կամ համայնքներն իրար միավորող ճանապարհներին ադրբեջանական զինված ծառայողների, նաև դրոշների ու ցուցանակների առկայությունը, առավել եւս այդ ճանապարհներով նրանց ցանկացած տեղաշարժ պետք է բացառվի եւ վերջ։ Ադրբեջանական զինվորականների ներկայությամբ շարունակվում են կոպտորեն խախտվել Հայաստանի սահմանային բնակիչների իրավունքները, խաղաղ կյանքն ու անդորը։ Սյունիքի համայնքապետերը բազմից են շեշտել, զինված ադրբեջանցիները պետք է գտնվեն ճանապարհի դիտարկման որոշակի հեռավորության վրա, հակառակ դեպքում լուրջ միջադեպերի ռիսկ միշտ կա։ Կառավարության առջև այսօր կրկին բողոքի ցույցի են եկել հարյուրավոր հուսահատ ծնողներ, երեք ամիս է պատերազմն ավարտվել, բայց որդիներից դեռ լուր չունեն։ Կողմերն ամենաբարձր ղեկավարների մակարդակով փաստաթուղթ են ստորագրել, խոստանալով անհապաղ փոխանակել գերիներին ու միմյանց հանձնել զոհվածների աճյունները։ Ավելի քան 100 օր է, սակայն որևէ պաշտոնյա հստակ չի ասում այս հարցը երբ լուծում կստանա։ Ամիսներ շարունակ իրենց որդիներից լուր չունեցող ծնողներն այսօր կրկին կառավարության առջև էին, պահանջելով անհապաղ քայլեր ձեռնարկել գտնելու անհետ կորած իրենց որդիներին, ասել թե ովքեր են գերեվարվել և ինչու չեն վերադարձվում։ Վերադարձրեք հայրիկիս զգրությամբ պաստառներով այստեղ էին նաև անհետ կորած զինծառայողների փոքրիկ երեխաները։ Արդեն 107 օր է, 106 օր է, ոչ մի կեր չենք կարում մեր պատկան մարմինների ցախնտրենք, աղաչենք, պաղատենք մեր տղաներին, քանի որ ծնողներին չեն տալ իրանց երեխեքին։ Այսօրվա մեր պահանջն է, որ գոնե երեխեքին տան իրանց ծնողներին։ Տպավորությունը այնպես է, որ թքած ունեն մեր վրա, այդքան մի բան։ Այսօր էլ դե թող դուրս գան, այսօր նիստա տեղի ունեցե, դե թող դուրս գան, մեկը ասի երեխեք ջան, եկել եք ձեր պապաների հետևից, խոստանում ենք ու երդվում ենք, որ կանենք ամեն ինչ, թող դուրս գան։ Կգան դուրս, չեն գա։
Արցախից 3 վերադարձած Արսեն Ղուկասյանը փնտրում է եղբորորդուն։ Պնդում է, եղել են ողջ մնացած տղաներ, որոնք օգնություն են խնդրել, սակայն այդպես էլ որևէ մեկը չի մոտեցել նրանց։ Նոյեմբերի 23-ին զանգարություն ելնում է Ղարախանյան Հարութը, զանգում է, ասում է, որ ես ինչ կվադրատում, ես կան երեխակը, պատերազմից հետո եմ ասում, հասկացեք ինչ եմ ասում, պատերազմ չկա, երեխեքը զանգ են տալի, կապը ստեղծում են, ասում են, ստեղ ենք, օգնություն են խնդրում, չկա օգնություն, այդ խմբի երեխեքից մոտ 30 մարմին են թարմ խփված տվել հետո մեզի, տեսել եք ինչ վիճակում են, ճիշտ չէ, դուք երևի չեք տեսել մարմինները, ժնջիլը վզին քծած են հետ տվել կներեք։ Էդի պատերազմից հետ, եթե այս ղեկավարությունը ՊՆ-ի, ՊԲ-ի, ով որ այա, գործողություն կատարեք, ինչ որ քայլեր կատարեք, թեկուզ ասենք ռազմետկա ուղարկեր, ինչ ուզմալներ էլ, եթե իրանք գիտեն, այդ իրանք արդեն գործողությունների ընթացքն է, իրանք ոնց կկազմակերպեն, բայց եթե կազմակերպեն, այսօր այդ երեխեքը կարային ողջ առողջ տունը լինեին։ Մարտական գործողությունների վայրերից նոյեմբերի 13-ից մինչ օրս ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 1371 աճյուն։ Այսօր որոնողական աշխատանքներն ընթանում են Հադրութի շրջանում։ Ըստ առողջապահության նախարարության վերջին տվյալների, դատա բժշկական փորձաքննության է ենթարկվել 3545 մարմին։ Մինչ օրս պաշտպանության բանակը հրապարակել է 2232 զոհված ինծարայողի անուն։ Իշխանական պատգամավորն առաջարկում է հնգապատկել վիրավորանքի և զրպարտության համար տուգանքը, սուտ տեղեկություններից, վիրավորանքներից դժգոհում են թե ընդդիմադիրները, թե իշխանությունը, բայց արդյոք սա կլուծի խնդիրը և ինչ երաշխիքներ կան, որ չի դառնա մահակ լրատվամիջոցների դեմ, մեծ տուգանքներով նրանց ծննկացնելով։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն իր հեղինակած օրենսդրական նախագծով առաջարկում է խստացնել վիրավորանքի ու զրպարտության համար նախատեսված փոխհատուցման չափը։ Պարոն Սիմոնյան, դուք ազնիվ եք զրպարտության և վիրավորանքի դեմ պայքարի ձեր նպատակներում։ Տիկին Սամսոնյան, ես կարծում եմ, ձեր հարցը շատ ավելի այլ նպատակ էր հետապնդում, որը ես չեմ ողջունում, որովհետև մենք ստեղ չենք քննարկում ինձ կամ ձեզ, մենք ստեղ քննարկում ենք զրպարտություն և վիրավորանքը, որը որ կարծում եմ այս դահլիճում, որևից է մեկին անմասն պետք է չթողներ։ Ըստ Սիմոնյանի առաջարկի, քաղօրենսգրքում փոփոխություններով վիրավորանքի համար առաջարկվում է 1 միլիոնի փոխարեն մինչև 5 միլիոն դրամ փոխհատուցման չափ սահմանել, զրպարտության պարագայում էլ 2 միլիոնի փոխարեն մինչև 10 միլիոն։ Կառավարության ներկայացուցիչ արդարադատության փոխնախարար Վահե Դանիելյանը նկատեց, որ հաշվի առնելով եվրոպական փորձը, Սիմոնյանի առաջարկած փոխհատուցման առավելագույն շեմերը բարձր են և առաջարկեց դրանք իջեցնել։ Մենք առաջարկում ենք, որ ողջամիտ հարաբերակցություն ապահովի արդար հավասարակշռություն սահմանադրական երկու արժեքների միջև, խոսքի ազատության, ինչպես նաև պատվի արժանապատվության սահմանադրական արժեքների միջև և այս փոխհատուցման չափը բարձրացնել ոչ ավել, քան վիրավորանքի դեպքում 2 միլիոն դրամը և զրպարտության դեպքում 3 միլիոն դրամը։ Վիրավորանքի ու զրպարտության փոխհատուցումների վերաբերյալ քննարկումը բուրըն ընթացք ստացավ խորհրդարանում։ Լուսավոր Հայաստանի առաջնորդ Էդմոն Մարուկյանը պնդեց, որ ինքն ամենաշատ զրպարտված պատգամավորն է դահլիճում, սակայն միևնույնն է տեղին չի համարում փոփոխությունների ընդունումը։ Հիմա թերթերին դատի են տալու, հա, այս նախագծով։ Ֆեյքերի ֆաբրիկաները շարունակեն աշխատել։ Բայց ֆեյքերի ֆաբրիկաներն ինչ անեն։ Ինձ թվում է ավելի հեշտ է ջենտլմենական պայմանավորվածությունով դա հարցնել այդ բանը։ Ասենք գործող իշխանությունը խոստանա, որ իրա ֆեյքերի ֆաբրիկաներն անջատում, հա, նախկին իշխանությունները խոստանա, որ իրանք էլ իրանց են անջատում, որ հասկանում են մենակ իրանք ունեն պլյուս մինուս տենց։ Ես էլ կարամ միշտ հանդիսանամ, հավիր եմ միտեղ իրար հետ բարեշեք։ Արդեն հաջորդ ամսվանից վերջապես ուժի մեջ կմտնի դեռ 2017-ին ստորագրված Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը։ Պաշտոնական Երևանն անսպասելի հրաժարվել էր եվրոպական ընտանիքի հետ ասոցացման փաստաթղթից ու մտել Կրեմլի նախաձեռնած Եվրասիական տնտեսական միություն։ Որոշումն անակնկալի էր բերել Բրյուսելին դիվանագիտական ճգնաժամ առաջացրել ամիսներ անց, կողմերը համաձայնության եկան այս փաստաթղթի շուրջ։ Ավարտվել է Հայաստանի և Եվրամիության միջև կնքված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շուրջ 3 տարի տևած վավերացման գործընթացը։ Փաստաթուղթը լիարժեքորեն ուժի մեջ կմտնի այս տարվա մարտի 1-ից, հայտնում է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։
Համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը Հայաստանի Հանրապետության ու Եվրամիության մեջ կնքվել էր դեռևս նախորդ իշխանությունների օրոք 2017 թվականի նոյեմբերի 24-ին։ Այն ըստեյության փոխարինեց ասոցացման համաձայնագրին, որի ստորագրումից հայկական կողմը հրաժարվել էր 2013-ին, Ռուսաստանի նախաձեռնած Մաքսային միությանն անդամակցելուց անմիջապես հետո։ Պաշտոնական Երևանն անդրադառնալով վավերացման գործընթացի ավարտին հայտարարում է. Համաձայնագիրը նոր գործընկերային մակարդակի է բարձրացնում Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության երկկողմ հարաբերությունները և կանոնակարգում է երկխոսությունը քաղաքական և տնտեսական բնագավառներում։ Համաձայնագրի արդյունավետ կիրառումը շոշափելի արդյունքներ կբերի Հայաստանի քաղաքացիներին, համոզված են արտգործնախարարությունում, մասնավորապես որ լայնածավալ բարեփոխումների միջոցով այն կխթանի ժողովրդավարության, քաղաքական, տնտեսական և սոցիալական կայունության ամրապնդումը։ Հայաստանի արտաքին գերատեսչությունը նաև ընդգծում է համաձայնագրում անդրադարձ կա նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացին, մասնավորապես ԵՄ-ի հանձնառությունը աջակցելու ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների ջանքերին ու մոտեցումներին։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրացիայի հարցերով հանձնաժողովի նախագահ իշխող ուժից Սարման Եղոյանը կարծում է, համաձայնագիրը նոր որակական փոփոխություններ կմցնի Հայաստանի ու Եվրամիության հարաբերություններում։ Իշխող ուժի պատգամավորը նաև լավատես է փաստաթուղթը կնպաստի վիզաների ազատականացմանը։ Չնայած դրա մասին համաձայնագրում խոսք չկա, միայն նշվում է մուտքի արտոնագրերի դյուրացման մասին։ Նաև հաշվի առնելով, որ Հայաստանից անօրինական ներգաղթի դեպի ԵՄ ներգաղթի թվերը շեշտակիորեն նվազել էին դեռ մինչև կորոնավիրուսը։ Եղոյանը նկատում է, մինչ համաձայնագրի վավերացումն արդեն տարբեր ոլորտներում սկսել էին բարեփոխումները ըստ համաձայնագրի ռազմավարությունների։ Եվ տեսաշարով օրվա միջազգային լուրերը։ Թուրքիայի ժամանել Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը ըստ պաշտոնական աղբյուրների Նայցի շրջանակներում մասնակցելու է թուրք-ադրբեջանական զմերային զորավարժություններին, որոնք փետրվարի 1-ից ընթանում են Հայաստանի սահմանի մոտ գտնվող Կարսում։ Ավելի վաղ պաշտոնական Երևանը հայտարարել է, որ թուրք-ադրբեջանական վարժանքները ոչ միայն չեն նպաստում, այլ կասկածի տակ են դնում տարածաշրջանում խաղաղություն հաստատելու մասին Անկարայից և Բաքվից հնչող հավաստիացումները։ Պաշտոնական Անկարան մերժել է իրավապաշտպան Օսման Քավալային ազատ արձակելու Վաշինգտոնի հորդորները Միացյալ Նահանգներին մեղադրելով Թուրքիայի ներքին գործերին խառնվելու մեջ։ Գործարար և բարերար Քավալան բանտում է ավելի քան 3 տարի առանց դատավճռի։ Նա մեղադրվում է 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած պետական հեղաշրջման փորձին մասնակցելու համար։ Քավալան կտրականապես հերքում է մեղադրանքները։ Իրավապաշտպանը տարիներ շարունակ պայքարել է Թուրքիայում ազգային փոքրամասնությունների, այդ թվում հայերի մշակութային ժառանգությունը պահպանելու, ազգամիջյան տարաձայնությունները հարթելու համար։ Ամերիկյան պետքարտուղարությունը 63-ամյա Քավալայի դեմ մեղադրանքները որակել է մտածածին ու պահանջել անհապաղ ազատ արձակել նրան։ Թուրքիայի դիվանագիտական գերատեսչությունն ի պատասխան պահանջել է հարգել թուրքական դատարանների անկախությունը։ Դաշնակից երկրների հարաբերություններում այս դրվագը, ինչպես նկատում են փորձագետները, ընդգծում է կոշտ դիրքորոշումը, որին կարող է բախվել Թուրքիան Միացյալ Նահանգների նոր վարչակազմի կողմից։ Իրանը սկսել է մետաղական ուրանի արտադրությունը, որն օգտագործվում է ատոմային ռումբի համար, ինչն արգելված է 2015 թվականի միջուկային գործարքով։ Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Չինաստանի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի և Իրանի միջև ստորագրված այդ փաստաթուղթը սահմանափակում է Թեհրանի միջուկային ծրագիրը, ինչպես նաև սպառազինության արգելված վաճառքը Իրանի դեմ միջազգային պատժամիջոցների թուլացման դիմաց։ 2018 թվականին Վաշինգտոնը միակողմանի խզել է պայմանագիրը, ի պատասխան Թեհրանը հայտարարել է իր պարտավորությունները փուլ առ փուլ կրճատելու մասին։ Միացյալ Նահանգների նոր ընտիր նախագահ Ջո Բայդենի վարչակազմը պատրաստակամություն է հայտնել քննարկել գործարքին Վաշինգտոնի անդամակցությունը վերականգնելու հնարավորությունը։ Այսքանը լրատվական կենտրոնի հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։